George։ Այս լակոտիզմը ինչքան է շատացել, վախ մորս, պայծառ արև։ Էս ինչքան գործ ունես անելու դու, մխո։ Արեք ստե, արա։ Արեք ստե, ասում եմ։ Էդնես դանդաղ եք գալի, յանի քո ասելով չի, որ գալիս ենք, հա։ Ձեզ կուլտուրայիզմ չեն սովորցրել, այ վայրենիներ։ Դուք աբորիգեն չեք, արա։ Բա աղջկա կողքով տենց են անցնում։ Էդ ո՞նց եք պահում ձեզ։ Էդ ինչի փռշտացիք, որ յանի ինձ վախցնեք, թե ինչ։ Ձեն անի, այ կաղամբ։ Իմ վրդովմունքը իրա գագաթնա կետին ա հասել ձեր անտաշությունից։ Հեսա ձեզ էնքան տաշեմ, որ ջոգեք որը որից հետո ա։ Ես իմ հարցին պատասխան չլսեցի։ Ո՞նց կբացատրեք ձեր արարքը։ Մխո ջան, մենք էդ դիտավորյալ չենք արել։ Դու ինձ պիտի ասես, դիտավորյալ եք արել, թե չէ։ Բա ձեր տեղությունը ո՞ւր ա, արա։ Բա ձեր շնորհքը ո՞ւր ա։ Վեշավոներիդ մեջ եք թողե, թե вообще չեք էլ ունեցե։ Արա, հեսա էնքան կասեմ, կգնաս փռշտոցդ հետ կվեգալես, այ դոդ գլուխ։ Տենում եք աղջիկ անցնում, փոխանակ ձեզ տղամարդու պես պահեք, ձգված, հավաքված, որ ինքը հասկանա, որ իրա կողքը տղա ա կանգնած, որ հասկանա, թե տղեն ինչ դեր, ինչ նշանակություն ունի աղջկա կյանքում, որ հասկանա, թե տղեն ինչ ուժի, ինչ ներաշխարհի, ինչ հասկացողության տեր առեղծված ա, դուք ճղճիմ բաներ եք անում։ Էնքան կասեմ, էնքան կասեմ, մազաթափություն կսկսի մոտներդ։ Հետ այսու, եթե նման բաներ նկատեմ ձեր կողմից, ստեղ արյան գետեր են քչքչալու։ Հասկացա՞ր։ Ահա, Մխո ջան։ Դու հասկացա՞ր։ Հասկացել եմ։ Հիմա վազքով գնում եք Կարինեի մոտ ներողություն խնդրելու։ Ու կասեք, որ Հմբոն ա ձեզ ասել ամեն ինչը։ Կասեք, որ Հմբոն ձեզ բացատրել ա որը որից հետո ա, ու դուք հասկացել եք։ Եղա՞վ։ Ահա, Մխո ջան։ Դեպի քավության նշանակետը։ Վազքով։ Թողնել։ Վազքով։ Մարշ։